Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար-հունիս ամիսների տվյալներով 44-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծում և աճարկ իրականացնող Gold Petrol սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Տարվա առաջին կիսամյակում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2 միլիարդ 82 միլիոն 240 000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 5 միլիոն 265 000 դրամ վճարել են հարկերի գծով, 2 միլիարդ 76 միլիոն 974 900 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 12,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 3 միլիոն 702,000 դրամ եկամտահարկի գծով, 942,499,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 941,462,000 դրամ ակցիզային հարկի գծով և 194,565,000 դրամ այլ հարկեր և վճարներ են նկարել պետական բյուջեն։